Տերեսս ման չի անում։ Հո։ Ոչ։ Բայց որ երկու սախը լավ։ Ճանապարհը չի բաց, դու ասում ես մեկ այլ քաղաքացու վրա։ Ես դեմ արծար պատրաստած եմ դամի ժողովի։ Ոչ։ Ոստիկան կար քիքիս պիտի ապրում։ Մենք քեզ։ Ենի գնա դու ես։ Ոչ մտածի։ Ասում եմ, բադա կստանաս։ Ինչ դա ասում։ Ես քեզ Ատոչա, ատիրի ավարտա, ինչ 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 ավարտա,
Amare umut ca sa? Vezi, ar trebui. Bine, e nat, nasc sa. Այսօր ժամը 19:00-ին մեր հերթական և վճռական հանրահավաքն է լինելու։ Մենք այսօր նաև մինչ այդ իրականացրել ենք բազմաթիվ տասնյակ բողոքի տարբեր գործողություններ, ակցիաներ։ Ես օրինակ մասնակցում էի բողոքի ավտոերթի և տպավորված եմ բավականաչափ, որովհետև ոչ միայն մասնակցությունը այսպես ձնագնդի էֆեկտ ունի, մարդիկ միանում են ազդանշաններով, նաև այսպես հա միանում են ավտոերթին եւ շարունակում, այլ նաև բազմաթիվ տարբեր ինքնակազմակերպված խմբեր կան, որ մոտենում են, ասում են, որ իրենք են ուզում իրենց բողոքի գործողությունը ապակենտրոն իրականացնեն։ Մենք ողջունում ենք բոլոր այդ մեր քաղաքացիներին, նաև օգտվելով առիթից ոչ եմ անում, որ Հայաստանի Հանրապետության բոլոր համայնքներում, գյուղական, քաղաքային, Երևան քաղաքում, տարբեր խոշոր քաղաքներում, փոքր համայնքներում ես կոչ եմ անում մեր հայրենակիցներին, որ ինքնակազմակերպեն և կազմակերպեն իրենց բողոքի տարբեր գործողությունները։ Ցանկացած բողոքի գործողություն այս պարագայում ողջունելի է, իրավաչափ է, հատուկ եմ նշում, և նաև մոտեցնում է Նիկոլի հեռացման պահը, և մեր ժողովուրդը պետք է հավաքական կերպով ամբողջական վեր կենա, ոտքի կանգնի և ցույց տա, որ դեմ է այսօրվա ազգադավ իշխանությունների գործողություններին, և շատ կարևոր է նախ և առաջ, որ ցույց տա, որ հայ մարդը չի տվել մանդատ Նիկոլին հայրենիքը վաճառելու, մաս-մաս Թուրքին հանձնելու, և ես կարծում եմ, որ այդ դիտակցումը աստիճանաբար, և ասեմ ձեզ նաև, որ ոգևորող է, որ նաև այսպես ասենք, հա, շատ արագ տարածում է գտնում, և մենք ականատես ենք լինում նաև ինքնաբուխ այնպիսի ակցիաների, որոնք որ շատ նաև զարմացնող են, և բայց մեծ իմաստով, երբ որ մտածում ես, այնպես չի, որ շատ անսպասելի են, որովհետև տեսեք, շատ պարզ է խնդիրը, այսինքն մենք տեսնում ենք արդեն 4 տարի սուտասանների մի խմբակ, որը զավթել է մեր երկրի իշխանությունը, ինքը իշխանության է եկել պոպուլիզմով, բացահայտ ստերով, կեղծիքով, խաբելով մարդկանց, ում ինչ պետք է պարզ ասեմ խոստանալով, մեկին ասենք չգիտեմ աշխատանքա պետք է տա խոստացե, մյուսին հարկի նվազումա պետք է տա խոստացե, մյուսին անվտանգություն է տա խոստացե, Արցախում ասել է Արցախը Հայաստանն է եւ վերջ, էտա ասել, այսինքն ում ինչ սոցիալական խումբ կա մեր հասարակության մեջ, ինչ շերտեր կան, բոլորի ուզածը խոստացել է, ակնհայտ իմանալով, որ նույնիսկ իրարամերժ են իր տված խոստումները, եկել իշխանության, խաբելով երկիրը, հիմա բերել, հասցրել է, բոլորի աչքի առջևա դա եղել, դա ես չեմ տեսել մենակ, բոլորը հիմա բերել, հասցրել է մի վիճակի, որ մենք երկընտրանքի առջև ենք կանգնած, հայրենիք ունենալ կամ չունենալու, խնդիրը պարզ է, սա միայն սոցիալական խնդիր չի, սա միայն տնտեսական խնդիր չի, առողջապահական խնդիր չի, այսօրվա իշխանությունը Նիկոլի դեմքով այս երկրին սուկ ու աղետ է բերել, սուկ ու աղետ, անպատասխանատու վարքագից, ինչ ասում, բերում եմ մահեր ամենատարբեր պատճառներով, պատերազմից մինչև COVID-19-ը, չգիտեմ, տնտեսական ձախողումներ, սոցիալական խնդիրների խորացում, գնաճ եւ այլն, պետական պարտքը արդեն դարձել է անկառավարելի մեր երկրում եւ այլն, հիմա այս վիճակում էլ ծնկած գնացել է Թուրքին հրավիրում մեր երկիր, ինչի՞ համ, այսինքն ծնկած խաղաղություն, օրինակ որևէ մեկը կարա բերի համաշխարհային բազմահազար տարիների այս պատմության մեջ մի դրվակ դեպք, երբ որ ասենք ծնկած աղաչում ես խաղաղություն ու քեզ տալիս են արժանապատիվ խաղաղություն, դա հակա դրամաբանական է, հակա մարդկային, ընդհանրապես դրա համար նույնիսկ պատմական որևէ դրվակ չկա, որի վրա կարելի է ընդհակառակը, սա ամենավտանգավոր արդեն ստի և կեղծիք այդ մանիպուլյացիայի փուլն է, երբ որ խոստանալով
այսպես ասենք, հա, խաղաղություն, որ նորից բոլորս ենք ուզում, նախ եւ առաջ մենք եւ նախ եւ առաջ այն մարդիկ, ովքեր իրենց մաշկի վրա պատերազմի հետևանքները զգացել են, այս խաղաղության անվան տակ հայրենիքը հանձնում։ Այս թերքահպատակ իշխանությունը իրենց ղեկավարի դեմքով հայրենիք են հանձնում։ Հայրենիք, հայ մարդու հայրենիքը կտոր կտոր կտրում հանձնում են Թուրքիին։ Պարոն Ավետիսյան, այսօր իշխանական շրջանակներից արձագանք եղավ, որ նախ ողջունեցին ոստիկանների կատարած գործողությունը, աշխատանքը, նաև ասացին, որ ընդդիմադիրների հանրահավաքին 5000-ից ավել մարդ չի գնում։ Ինչպես կմեկնաբանեք։ Շատ եմ ուրախանում, որ այդպես են ասում։ Գիտեք ինչու, որովհետև սա շատ ուղիղ ապացույց է մեր համար եւ նաեւ մեր հայրենակիցների, այն տասնյակ հազարավոր հայրենակիցների համար, որ այս իշխանությունները ոչ միայն ստում է ամեն օր, այլ նաև կտրվել է իրականությունից, կտրվել է իրականությունից, դե թող դուրս գան իրենց դեմքերով, գան մոտենան որոշակի հեռավորություն եւ իրենց աչքով տեսնեն։ Ես վստահ եմ, որ ով որ պետք է եւ ով որ կա, որ այդ գործի համար, իրենց հստակ զեկուցում են իրական թվերը, ցայտնոտի մեջ են, մոտեցել է իրենց քաղաքական վաղճանը, բայց դրանով չի մենակ ավարտվելու։ Օրենքի ողջ խստությամբ դրանցից յուրաքանչյուրը իր արածի եւ անգործության համար պետք է պատասխան տա, որտեւ խոսքը վերաբերում է ոչ թե կրճատված տնտեսությանը, ոչ թե աղքատների թվի ավելացմանը, ոչ միայն, այլ նաեւ շատ կոնկրետ Հայաստանի Հանրապետության բազմահազար քաղաքացիների մահի, եւ այդ ամբողջի համար իրենք պետքա պատասխան տան, պետք է պատասխան տան, որ 4 տարվա մեջ, 4 տարվա մեջ մեր երկիրը հասցրեցին կործանման եզրին, ուղղակի հասցրեցին մի տեղ, որտեղ այլևս պայքարը հայրենական է, այսինքն անկախություն, ինքնիշխանություն ունենալ կամ չունենալու խնդիրը մեր առջև դրված։ Մեր առջև գոյատևման խնդիրը հիմա, ոչ թե լավ ապրելու, ոչ թե, այսպես ասենք, այս հարց են հարցելուց, ոչ, շատ պարզ մի հարց է դրած, եւ այն քաղաքացիները տասնյակ հազարներով, որ գալիս են այստեղ, ինձանից լավ դա գիտեն, ինձանից պատիկներ անգամ լավ գիտեն, լավ են գիտակցում, որտեւ մեր ժողովուրդ իմաստուն ժողովուրդ է, դրա համար 5000 տարվա պատմություն ունի, եւ ես վստահ եմ, որ այդ պատմությունը հարատեվ է լինելու։ Նիկոլը շատ շուտ հեռանալու է մեր իրականությունից, հեռանալու է եւ Աստված տա, որ անցնում, հեռանալուց հետո ինքը պատմության մեջ մտնելու է որպես թերքահպատակ, որպես վախկոտ եւ ծնկած ղեկավար, սա լինելու նրա բնութագիրը, եւ մեր թորները, իմ ու ձեր թորները եւ մեր սերունդները պատմության դասագրքերում կարդալու են այդ բարերով կազմված նախադասություններ, վստահաբար, բայց մեր ժողովուրդը բեկելու է այս իրավիճակը, վստահ եմ ես վստահ եմ երթվելու աստիճան, բեկելու է, ոտքի է կանգնելու եւ արժանապատիվ կերպով առաջ է գնալու, արժանապատիվ կերպով, եւ դաս է տալու նաեւ թշնամիներին, եւ այո, մենք մեր հայրենիքը պաշտպանում ենք, մենք տեր ենք մեր հայրենիքին, տեր ենք նաեւ մեր կյանքի գնով, վստահաբար, եւ սրանք միայն խոսքեր չեն, եւ սրանք ապացուցված են նաեւ մեր կյանքով եւ մեր անցած ճանապարհով։ Սա է տարբերությունը, այսինքն այս ազգադավների, այսպես ասենք, այս վախկոտների, դրա համար էին, գիտեք, մարդ ինչի շատ վախենում է, դրանից շատ խոսում է, սա իրողություն է ընդհանրապես, եւ դրա համար իրենց գլուխների, դատարկ գլուխների վրա գրել էին ժամանակին դուխով, հա, եւ այդ դուխով գրածով էր, որ բերեցին նաեւ հասցնին այս իրավիճակի։ Սուտը կեղծիկը հասել է մի իրավիճակ, որ դարձել է անտանելի, այլևս անտանելի է, դրանք էլ այդ ամեն ինչը, այսինքն մենք ի վերջո ունենք ոչ միայն հազարամյա պատմություն, այ հայ տեսակը կերտող տեսակ է, իր քրտինքով ապրող, բայց եւ եթե պետք է իրեն պաշտպանող տեսակ, սրանք կապ չունեն մեր հետ, սրանք անհայրենիք են, սրանք որևէ ազգի չեն պատկանում, սրանք չունեն ազգություն, որովհետեւ չունեն սկզբունքներ, չունեն պատկանելություն, սրանց ամբողջ իմաստը գոյության իրենց ստամոքսն է, իրենց հաճույքներն են, իրենց աթոռներն են, դպրոցից դուրս են եկել կիսագրագետները, նախարարի, փոխնախարարի աթոռներ են զբաղեցնում, եւ այս իրավիճակը բնականաբար հանգուցալուծվելու է, վստահաբար, եւ ես կոչ եմ անում
Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու, անկախ կուսակցական պատկանելությունից, անկախ այսպես ասենք տարբեր ոլորտներում իրենց քաղաքական պատկերացումներից եւ այլն, կոչ եմ անում հավաքվել։ Մենք պետք է հավաքվենք որպես ժողովուրդ, նախ մենք պետք է ունենանք իշխանություն ունենալու իրավունք, մեզ դրանից են զրկում։ Պետություն, իշխանություն, անկախություն ունենալու իրավունքը վերագնահատենք, վերաձեռք բերենք, նոր դրանից հետո խնդրեմ մնացած գործընթացները, որոնք պիտի բերենք այն զարգացման։ Մենք այսօր հասել ենք դրան, հասել ենք ինքնիշխանությունը, որ Նիկոլ իշխանություն չունի մեր երկրում, չունի, այլևս չունի։ Կամ իրան հեռացնելու է ժողովուրդը, որին ես վստահ եմ, իսկ եթե հանկարծ ինչ-որ մի, ասենք, երկրորդ տարբերակ եւ այլն, ինքը չունի իշխանություն, որովհետեւ ինքը երկրի անկախությունը վաճառել է թշնամուն։ Ինքը այլևս չունի իշխանություն, ինքը չի կարող լինել ղեկավար։ Այս երկրում կարա լինի ղեկավար բացառապես իր հեռացումից հետո, նախ եւ առաջ վերականգնելով մեր ինքնիշխան կեցվածքը, վերականգնելով մեր ուղելով մեր մեջքը, որից հետո այո մենք կարող ենք ձևակերպել նաև քաղաքական ամենատարբեր պահանջներ եւ կարող ենք նաև ունենալ իրավունք, հնարավորություն օբյեկտիվ, թե չէ հիմա անընդհատ մեջբերում են տարբեր օրենքներ, սահմանադրություն եւ ի՞նչ սահմանադրություն, ի՞նչ օրենքներ։ Սա մեր բնական իրավունքն է։ Մենք ուզում ենք ես ուզում եմ հայրենիք ունենամ։ Ես ուզում եմ իմ ծնողների, իմ ավակ սերնդի ինձ պարգևած անկախ Հայաստանը եւ Արցախը մնա, պաշտպանեմ, զարգացնեմ, փոխանցեմ իմ սերունդներին։ Սա իմ բնական իրավունքն է։ Դրա դեմ ով կանգնի, ես իմ կյանքի գնով դրա դեմ պայքարելու եմ։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան։